Ողջույն բոլոր նրանց, ովքեր հենց նորին միացել Հանրային ռադիոյի սոցարթակ հաղորդաշարի հերթական թողարկմանը։ Տաղավարում ձեզ համար աշխատում է Լիրա Ղալայանը։ Հուլիսի 18-ից 31-ը երաժշտության վերելքով Արցախում է Զարթոնք Ակադեմիան։ Ակադեմիայի գեղարվեստական ղեկավարն է ժողովրդական արտիստ, օպերային երգչուհի սոպրանո Հասմիկ Պապյանը, կազմակերպիչը Ադգեն Արմենյան հիմնադրամը։ Մեր տեղեկությունների համաձայն Արվեստի Ակադեմիայում այս օրերի ընթացքում կներառվեն վարպետության դասեր։ Գաղափարի նման դասընթաց կազմակերպելու նպատակի համագործակցային ծրագրերի և մի շարք այլ հարցերի շուրջ զրուցելու ենք առաջկա օրերի ընթացքում։ Տաղավարում այսօր հյուրընկալել ենք Զարթոնք երաժշտական ակադեմիայի մասնագետ, ջազային ֆակուլտետի ղեկավար Տիգրան Սուչյանին և կազմակերպչական գծով և զանգվածային լրատվամիջոցների հանրային կապերի պատասխանատու Քնարիկ Ներսիսյանին։ Բարև ձեզ, հարգելի հյուրեր, շնորհակալ ենք մեր հրավերը ընդունելու համար։ Բարև ձեզ, շնորհակալ ենք հյուրընկալելու համար։ Զարթոնք երաժշտական ծրագիրն առաջին անգամ Հայաստան է եկել 2019 թվականին։ Դասընթացը կազմակերպվել էր Վանաձորում։ Այս տարի որոշեցիք Արցախում։ Ինչու՞։ Խնդրեմ։ Շնորհակալ եմ հարցի համար։ Նախ նշեմ, որ Ադգեն Արմենյան հիմնադրամը ունի շատ ուզիչ պատմություն, հա, հիմնադրամի ղեկավարը հենց Ադգեն Արմենյանի որդին է, Վան Արմենյանը, հիմնադրել է հիշատակ իր հոր, ով բազում բարեգործական նախագծերի հեղինակ է եղել, և հիմնադրամի գործունեության ծնունդ է նաև Զարթոնք նախագիծը, 2019 թվականին առաջին անգամ Զարթոնքը եղել է Վանաձորում, այդ ժամանակ Զարթոնքին մասնակից են դարձել Ռուսաստանի, Ջավախքի և Հայաստանից մասնակիցներ, երիտասարդներ, պատանիներ, իսկ այս տարի Զարթոնքը վերածնվեց, Զարթոնքը եկավ Արցախ և կարծում եմ նպատակը պարզ է, ու կնդիրը միանգամից կկռահի, ինչ նախ Զարթոնքը դադար ունեցավ պատերազմի, կովիդի պատճառով, և այս անգամ մենք ուզեցինք, որ Զարթոնքը և իր խորագիրը երաժշտությամբ վերելք լինի Արցախում, հաշվի առնելով պատերազմի և մարդկային և նաև տարածքային կորուստները, շատ կարևոր էր այսպիսի կրթամշակութային նախագծով լինել Արցախում և փորձել մարդկանց մոտիվացնել, մշակույթով փորձել օգնել, ապրեցնել, Զարթոնքը կյանքի մասին նախագիծ, այսպես կարող եմ ասել, և ընդգրկեցինք նաև Արցախցի մասնակիցների, մեծ թվով մասնակիցներ ունենք տարբեր դիսցիպլիներում ընդգրկված պատանիներ, երիտասարդներ, թվով 45, և Հայաստանից մասնակիցներ թվով 20, և ուզում եմ ուշադրություն գրավել նաև վարպետներին, հա, ուղղությամբ վարպետներին, տարբեր մասնագետներ ենք ներգրավել, դիսցիպլիններն էլ տարբեր են, բազմաժանր են, և երաժշտությունը, և նաև ունենք ստեղծագրություն, գրաֆիկ դիզայն, մասնագետների թվում են և հայաստանցիներ, և հայ մասնագետներ արդեն արտերկրից ժամանած, Կանադայից ժամանած, Վիեննայից Հասմիկ Պապյան, ինչպես գիտեք, և Հասմիկ Պապյանն է նաև այս տարվա, այս Զարթոնքի գեղարվեստական ղեկավարը։ Դիսցիպլիններին համապատասխան ֆակուլտետներում ընդգրկված են համապատասխանաբար տարբեր պատանիներ, երիտասարդներ, և հիմնականում այստեղ նաև ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել այն հանգամանքի վրա, որ մենք ուզել ենք միավորել Հայաստան Արցախը պատանիներին, որ լինի շփումներ և հետագայում հնարավոր ստեղծագործական նոր նախագծեր, նոր հնարավորություններ, այսպես։ Ինչ եք պլանավորել երկշաբթյա այցի շրջանակներում։ Դե վարպետության դասեր, աշխատարանները գործում են, քանի որ ակադեմիան հենց նպատակ ունի կրթական, հա, հմտություններ, գիտելիքներ փոխանցել, առավոտից սկսում է իրենց պարապմունքները, խմբի ղեկավարները, վարպետները իրենց մասնակիցների հետ պարապմունքներն անցկացնում են Սայաթ Նովայի քոլեջում, և արդյունքում մենք ունենանք հուլիսի 25-ին գալա համերգ, և հուլիսի 26-ին նախատեսել ենք Մարտունիայից, Մարտունիում պետք է ունենանք համերգային ծրագիր, ունենք ջազ համերգը, արդեն Տիգրանը մանրամասները կփոխանցի, Forest Hub-ում ունենք հանդիպում, և արդեն հուլիսի 30-ին կլինի մեր հաշվետու համերգը։ Խնդրեմ, պարոն Սուչյան։ Բարև ձեզ։ Հա,
ամսի 28-ն ու գալա համերգը լինելու է ամսի 25-ին, այո, տարբեր բաժիների ելույթ են կունենալու, դա մի քիչ կարճ ելույթ կլինի, բայց ճազային համերգի, սենց ասեմ, ֆակուլտետի համերգը, առանձին համերգը տեղի ունենալու Սայատնովայի անվան քոլեջում, հուլիսի 28-ին, մի միջայլոց հրավիրում ենք բոլորին, մուտքն ազատ է, հանգիստ կարող են գան, բոլորը, փորձում ենք, ես ավելի շատ կանվանեի ոչ թե ջազային ֆակուլտետ, ավելի շատ ժամանակակից երաժշտության, որովհետև մենք փորձում ենք մի ուղղություն չվերցնել, այլ տարբեր ոճերը միացնել իրար, իհարկե այդ ամեն ինչը ջազային իմպրովիզացիաների հիմքի վրա, երեխաներին սովորեցնում ենք երաժշտություն ստեղծել, թե ինչպես հենց տեղում, այսինքն սպոնտան ինչ-որ բաներ ավելացնել, գրելու ձև սովորածը, բացի երաժշտություն նվագելուց, թե ինչպես կարող են իրանք օրինակի համար գործիք հավորել, թեկուզ և ժողովրդական երգերը ջազային հնչյուններով, այո, հարմոնիաներով հարմոնիզացնել, և ես ինքս վաղուց եմ Արցախում, իմ կյանքի կեսը ստեղ անցնում, արդեն երևի այս տարվա սկզբից. Իդեպ ինչպես որոշեցիք գալ Արցախ? Ինչպես որոշեցիք? Կյանքը բերեց Արցախ, որոշումները ըստ կյանքի ուղություններով են լինում. Հայաստանում պատերազմի օրերին ծանոթացա Արցախից եկած երեխաների հետ, ընկերացանք, հարազատացանք և կամաց-կամաց մեր փոքր-փոքր երազանքները, նաև երեխաների երազանքները, որ մի օր կարող են վերադառնալ Արցախ ու իրենց հողում ցույց տալ, թե իրանք ինչերի են հասել Երևանում, ու այդպես կամաց-կամաց փոքր երազանքները իրականություն դարձան. Ես ինքս այստեղ Արցախի պետական ջազնովագախմբի ղեկավարն եմ տարվա սկզբից, հաստացի ու մի քիչ ավելի շատ եմ շփվել այստեղ երաժիշտների հետ, հիմա ջազնովագախմբի երիտասարդ սերնդի երեխաները, որոնք քոլեջում են սովորում, նրանք որ նույնպես մասնակցում են, ու կփորձենք ջազնովագախմբի տղաներ, մեր տղաներին էլ ներգրավել ես ամեն ինչի մեջ, ուղղակի հիմա արձակուրդի մեջ է ջազնովագախմբը, բայց տղաները միշտ պատրաստ են օգնելու, մասնակցելու. Կրկին վերադառնանք Զարթոնքին, ովքեր եւ ինչպես կարող են մասնակցել, տարիքային սահմանափակում ունեք, թե ոչ? Մասնակիցները, որպես ակադեմիայի ուսանողներ, արդեն ընտրվել են համապատասխան իրենց հայտի, իսկ մասնակցել արցախցիները բոլորը կարող են գալ համերգներին, որովհետև համերգները բաց են։ Իդեպ նշեմ նաև, որ մասնակից ուսանողների մասնակցությունը անվճար է, իրենք իրենց շնորհքով են ներկայացել և իրենց շնորհքով են ընդգրկվել արդեն ակադեմիայում։ Իդեպ կներողություն, իդեպ երեխաները, որոնք նախորոք հայտ էին ներկայացրել, որոնք ընդգրկված էին այս ծրագրի մեջ, երբ որ մեկնարկեց, երեխաներ կային, որոնք չէին հասցրել, երեխաներ կային, որոնք նույնիսկ տեղյակել չէին, կեսից միանում են ու բոլորը թող գան, ոչ մեկ իրանց չի կարող ասել կամ չի ասի, որ չեն կարող մասնակցել, մենք բոլորին սպասում ենք, ով կարծում է, որ ինքը կարող է ինչ-որ մի մասնիկը լինել ես ամեն ինչի, ուղակի թող։ Պաստորին, ուսուցումը անվճար է, ինչքանով հասկացանք։ Սա հնարավորություն է երիտասարդ երաժիշտների համար, թե սկսնակ, թե ինչ-որ մի կայացած երաժիշտների համար, և վերջապես ես ամեն ինչը շփում է, որը առանց որևէ նույնիսկ անուն կարող ենք չդնել, ուղղակի երաժշտությունը մարդկանց ընկերացնում է, մոտ տեսնում է։ Ձեր կարծիքով ինչ կտա այս երկշաբաթյա ծրագիրը երեխաների ուսուցման առումով, ինիկատի ունեմ։ Նախ արդեն Տիգրանը նշեց իր դիսցիպլինի մասով, հա, ջազի հետ կապված, ժամանակակից երաժշտության հետ կապված, նախ ճանաչողություն է, գիտելիքներ են իրենք ստանում գործող արվեստագետներից,
դա շատ կարևոր է, գործող արվեստագետներից, իրենք ստանում են հմտություններ, մասնագիտական գիտելիքներ, ճանաչում են տարբեր երաժշտական ոճեր, լսում են, սովորում են լսել, փորձել, տարբեր հնարավորությունների առաջ կանգնել. Կարծում եմ, սա շատ կարևոր է մասնակիցների համար, ու նաև շարունակեմ, որ Զարթոնքի միջոցով նրանք կարող, սա հնարավորություն է բացելու նոր դռներ, մասնակիցները հնարավորություններ կունենան արդեն տարբեր համագործակցային նախագծերի, նաև Զարթոնքը իր այսպես ծնունդով հնարավորություն է տալիս նաև կրթաթոշակների, հիմնադրամը նաև աջակցում է այդ հարցում, արդեն արդյունքները ամփոփելուց հետո կհասկանանք ովքեր են ստանալու համապատասխան կրթաթոշակ։ Իսկ ասենք հնարավոր է, որ Զարթոնքին մասնակցած լավագույն երեխաները հետագայում հնարավորություն ունենան, ասենք, կոնսերվատորիայում երաժշտական կրթություն ստանալ։ Իհարկե, հնարավորություն կունենան, մենք նաև, եթե նայում ենք նախորդ փորձը, Վանաձորի փորձը, 2019 թվականին Վանաձորում, երբ որ կայացավ Զարթոնքը, գեղարվեստական ղեկավարներ Նարե Աղրամանյանը, նաև իր ուսանողները հնարավորություն ունեցան շրջագայելու, համերգներով հանդես գալու, նաև այսպիսի հնարավորությունները ընձեռում Զարթոնքը։ Եթե խոսենք արցախցի երեխաների երաժշտական տաղանդից, ինչպես կգնահատեք, Տիգրան։ Եթե անկեղծ։ Հա, արցախցի երեխաները։ Միշտ սովոր ենք ասել, որ մեր երեխաները ամենատաղանդավորն են, ամենաերաժշտականն են։ Ես կասեմ անկեղծ, շատ ուղիղ, մասնագիտական, շատ շնորհքով և տաղանդավոր երեխաներ կան, ես հատկապես ուզում եմ նշել վոկալիստների, երևի դա ինչ-որ բնությունից է, կլիմայից է, թե ինչից է, չգիտեմ, շատ հետաքրքիր երեխաներ կան, մի պրոբլեմ չեմ ուզում ասեմ, պրոբլեմ ավելի շատ հոգեբանական է, որ երեխան նվագում է ամեն ինչ, այսինքն ինչ որ պետք է կա, ուղղակի հոգեբանական հավատ, միտեսակ ոնց որ չեն հավատում իր հնարավորությունների վրա, կասկածում են, չեմ ասում բոլորը, բայց կա այդպիսի բան, որ հա, ու ասենք ինչ որ մի բանին չեն հավատում, որ դա կարող է լինել։ Նու միգուցե բնատուր տաղանդը կա, բայց նաև մասնագիտական հմտությունն է պակասում, նույնիսկ երբ որ մասնագիտական կրթությունը չի պակասում, հոգեբանական այսպիսի մի պահ կա, որ դե իհարկե ես հասկանում, կապում եմ դա, այսինքն հիմիկվա իրավիճակի հետ, հատկապես պատերազմից հետո մի տեսակ անորոշ դրություն է, ոչ մեկ չի գիտի, բայց ես ուզում եմ ասել, ես միշտ շփվելուց երեխաների հետ ասում եմ, պետք չի սպասել երբեք, այնպես խոսքա, հեսա սպասենք, տեսնենք միջև ինչ հալինելու, ոնց նայում ենք, այս կյանքում մեկ վարկյանում կարող է ամեն ինչ շրջվել լրիվ հակառակողությամբ, դրա համար ոչ մի բանի պետք չէ սպասել, ոչ մեկին պետք չէ սպասել, պետք է իսկ գուցե տուն, որ սպասում են, իսկ գուցե հենց իրանք են, որ պետք է գան, ու հենց իրականությունը հենց այդպես է, որովհետև իրանք պետք է գան, այսինքն իրանք պետք է հավատան իրենց, որ ամեն ինչ ստացվում է, օրինակը ես կարող եմ բերել մեր արցախիկներ խմբի, որոնց հետ ծանոթացել ենք Երևանում պատերազմի օրերին, հենց առաջին հենց այդ հանդիպումը, այդ օրերը նույն բանն է, ինչ որ հիմա մենք հանդիպում ենք այստեղ արցախցի երեխաների հետ, այսինքն իրանք սկզբից հա երգում են, ամեն ինչ իրանց հմտությունները օգտագործում են, բայց այդ հավատը մի տեսակ չգիտեն ինչ հալինելու, ու չեն էլ հավատում, որ կարող լինի, բայց ինչ որ մի հատ պահ գալիս, մեկ էլ ասում, տեսեք, հիշում եք ամիսներ առաջ ինչ էինք խոսում, տեսեք հիմա արդեն հա, վայ, հա, ճիշտ է, այսինքն փոքրիկ երազանքներ են, որոնք կատարվում են ու անպայման կկատարվեն, թող շատ երազեն, թող շատ մտածեն, պատկերացնեն, երևակայության զորտան, այս ամեն ինչը շատ արագ կարա իրականություն, այլ շուտ իրանք ինչ երազանքներ ունեն, շատ արագ կարող է իրականություն դառնալ,
հենց մենակ են, որ պրոֆեսիոնալ երաժիշտների կողքը մենք համերգները տալու ենք, հենց միասին բոլորով նվագելով, դա արդեն իրենց համար ինչ-որ չափով տրամպլին է։ Այո, իհարկե, իհարկե, ոնց որ մենք ենք բոլորը սկսել մեծ փորձ ունեցող երաժիշտների հետ նվագելով, այդ ժամանակ դու չես հասկանում, բայց հետո ես ոնց որ աչքս փակեցի, բացեցի, հիմա իմ նույն բանը ես եմ անում։ Այնակ շփվելով այդ երեխաների հետ, ունեք երեխաներ, որոնց ապագան դուք կանխազգում եք, տեսնում եք շատ բարձր մեծ բեմերում։ Այո, մենք տեսնում ենք, բայց էլի հետգանքի մասացին ամենակարևորը, որ իրանք տեսնեն, որովհետև վերջին իտոգում նվագողը իրենք են, իրենց կյանքն է, իրենք են որոշում, իրենք են ընտրում ճանապարհները, ու էլի շատ կարևոր է, որ իրենք ընտրած ճանապարհը հասկանան ինչ են ընտրել ու հավատան դրան։ Իսկ ավելի շատ ո՞ր ժանրում են երեխաներն իրենց ավելի լավ դրսևորում։ Ես չեմ լսել ժող անսամբլը, բայց բոլորը ասում են, որ հոյակապ է, ինչը որ շատ ուրախացնում է, մենք ուզում ենք օրինակի համար, մենք ուզում ենք ժող բաժնից երեխաների բերել ու մի տեսակ ոճերը միաձուլել ջազ, այդպիսի միաձուլումներ լինելու են, վաղը հենց առաջին փորձն ենք նշանակել, հուսով եմ շատ լավ կլինի, շուտ վստահ եմ, որ շատ լավ կլինի։ Ծրագիրը կլինի շարունակական, թե միանգամյա նախաձեռնություն է սա։ Շատ կարևոր է, որ սա չլինի միջոցառում, մեկ անգամյա նախաձեռնություն։ Պիտի ասեմ, որ առաջին անգամն է ու ունենք դժվարություններ, նաև ինչպես Տիգրանը նշեց, այդ հավատի առումով, հավատալ, զգալ պատասխանատվություն, մոտենալ այս հնարավորությանը, բայց վստահ եմ, որ արդեն վերջում, երբ որ ամփոփենք, իրենք կզգան ինչքան են լցվել, և ոգեղենությամբ, և նաև գիտելիքներով ու հմտություններով ու անհամբեր կսպասեն մեր հաջորդ այցին, ես վստահ եմ, որ կշարունակվի Զարթոնքը Արցախում։ Իսկ թե երբ կլինի երկրորդ այցը, դեռ այդ ամառը։ Այո։ Շատ լավ։ Ունեք ավելացնելու որևէ բան։ Շնորհակալ ենք, որ Արցախում ենք, կարևորում ենք մեր այստեղ լինելը ու այս առաքելությամբ գալ կրթամշակութային փոխանակումների, գալ մշակույթ բերել, փոխանցել արցախցիներին, և շատ ուզում ենք, որ հավատան, որ լավ է լինելու ու միասին շարժվենք առաջ։ Տիգրան։ Հավատալը շատ կարևոր բան է, այդ կամուրջը պետք է շատ ամուր լինի ու ինչքան հաճախ ես այցելում Հայաստանից Արցախ, Արցախից Հայաստան, ինչքան շատ ես այցելում, ինչքան հաճախ ես այցելում, այնքան ավելի կամուրջը ավելի է տնդանում, թելի նման է, թելը հաստանում է կամած, կամած, նենց որ եկեք չսպասենք ոչ մի բանի, մեկը մեկին ձեռք մեկնի, բոլորիս կարիք ունենք, մենք բոլորս նույն տեղում ենք, այսինքն մի քիչ հեռու ենք իրարից ապրում, բայց նույն տեղում ենք այս ամեն ինչի մեջ, մենք պետք է միասին լինենք ու եթե մենք մեզ համարում ենք մշակույթի ազգ, ուրեմն հիմա ամենաճիշտ ժամանակն է այդ ամեն ինչը ցույց տալու ու ցույց տալու, որ այդ ամեն ինչը դատարկ խոսքեր չեն։ Հարգելի ռադիոընկերներ, եւս մեկ անգամ հիշեցնենք, որ տաղավարում այսօր մեր հյուրերը Զարթոնք երաժշտական ակադեմիայի մասնագետ, ջազային ֆակուլտետի ղեկավար Տիգրան Սուչյանն էր եւ կազմակերպչական գծերով ու զանգվածային լրատվամիջոցների հանրային կապերի պատասխանատու Քնարիկ Ներսեսյանը։ Ավարտվեց սոցարտակ հաղորդաշարի հերթական թողարկումը։ Մեզ կարող եք միանալ ամեն ուրբաթ, ինչպես նաև հետևել մեր թողարկումներին առցանց տիրույթում։ Տաղավարում ձեզ համար աշխատում էր Լիրա Ղալայանը, կհանդիպենք հաջորդ ուրբաթ։